Այս ի՞նչ է, բնակելի տուն է սա։ Ինչ է, տուն շենք է։ Այն կողմի վրա տեսա, չգիտեմ, դպրոց էր, ոնց որ ավելի շատ թե բնակելի շենք էր այս կողմի վրա մի 3-4 հարկանի։ Չեմ, եթե 3-4 հա, ուրեմն դպրոց դժվար է լինի։ Հա։ Շենք լինի։ Բա քաղաքապետանից մոտեցել են, ինչ են ասում։ Ինչ մոտենում, շատ են մոտենում։ Մի օրվա Հեսա կմոտենանք։ Հեսա կմոտենանք։ Հարգելի հետևորդներ, մենք հիմա Ապարանի եկեղեցու հետևի հատվածում ենք, որտեղից երևում է ահա այս բազմաբնակարան շենքը 5 հարկանի եւ նրա տանիքի մի մասն է ավիրված, բայց այստեղ մենք տեսնում ենք այլ շենք, արդեն ցածրահարկ, որտեղ բնակիչները բարձրացել են եւ փորձում են հնարավորինս արագ վերականգնել վնասը, քանի որ պտտահողմը գրեթե ամբողջությամբ տանիքը ավիրել է։ Այս կողքի տունը եւս ավիրված է տանիքը, քաղաքացիները իրենց ուժերով փորձում են ինչ-որ ձև իրենց ծածկի խնդիրը լուծել, որ գիշերը կարողանան ապահով անցկացնել, մինչև որ հավանաբար ենթադրում են քաղաքային եւ մարզային իշխանությունները կամ գուցե նաեւ ամբողջ կառավարությունը արդեն կփորձեն լուծումներ գտնել եւ այս մարդկանց վնասը փոխհատուցել։ Բարև ձեզ։